Առաջերկրին պարտական եմ իմ սիրելի հանդիսատեսին, հատկապես իմ կյանքով պարտական եմ իմ սիրելի հանդիսատեսին և այն մարդկանց, ովքեր ինձ տրամադրեցին բուժումների գումարները, ես նա շրջանաչում ամերիկյան բիզնեսմեն բարերարներ Լևոն և Գրիգոր Թերմենջաններին և իհարկե պարոն Ռուբեն Հայրապետյանին։ Ես իմ կյանքով շնորհակալ եմ նրանց, ասել, որ մինչև այսօր ինձ երեկին են վիրահատել, աշկերս են հիմա վիրահատել, մինչև այսօր դրա հովանավորը Ռուբեն Հայրապետյանն է։ Շատ շնորհակալ եմ։